2015-ի ավելի 24-ը հայտարարել է այս ռեժիմից ձերբազատման, ռեժիմի հերացման գործընթացի սկզբի օր։ Ոմանց մոտ այս համադեղումը զարման կամ անհասկացողություն առաջացրեց։ Այս համադեղումից ավելի իրար համընկնող երևույթ կարող է չլինել։ Եթե մեզ չաջողվի այս իրավիճակից դուրս գալ, մեր երկրում տիրող այս իրավիճակից դուրս գալ, շարունակվելու է այսօրվա ցեղասպանությունը և մեր տարավոր հակառակորդի դշնամու գիսատ թողած գործը հայանուն մարդկանց ձեռքով դառնալու է իրականություն։ Եթե մեզ չաջողվի գասեցնել այս իրավիճակը և շուռ տալ այս իրավիճակը, մեզ չի հաջողվելու վերստին նախաձեռնել 100 տարի առաջվա ցեղասպանության հետևանքների վերացմանը։ Ահա այստեղ է գտնվում բոլորիս համար բարձ, հստակ գաղտնիքը, եթե այդտեղ գաղտնիք պետք է փնտրել, այն հարցի, թե ինչու ռեժիմի հերացման գործընթացի սկիզբը մենք նշանակել ենք 100-ամյակի 2015-ի ավելի 24-ի օրը։ Հռչակագիր նոր որակի հայկական պետության ձևավորման և զարգացման մասին։ Հիմնադիր խորհրդարանը, որպես ժողովրդի կամքը ներկայացնելու հավակնություն ունեցող պետական կառավարման այլընտրանքային մարմին, փաստելով, որ ըստ էության չեն իրագործվել Հայաստանի անկախության հռչակագրի և Հայաստանի Հանրապետության սահմանադրության հիմնական նպատակները, հիմնադիր խորհրդարանը պարտավորվում է սույն հռչակագրին և պայմանագրին համապատասխան ապահովել համաժողովրդական մասնակցության ձևաչափով նոր սահմանադրության նախագծի մշակումը, համաժողովրդական քննարկումը, նոր սահմանադրության ընդունման հանրաքվեի կազմակերպումը, ինչպես նաև նոր սահմանադրությամբ սահմանված կարգով անցկացնել համապետական և տեղական ընտրություններ։ Առայժմ առաջարկում է քաղաքացիական անհնազանդության այս ձևը։ Մենք կազմել ենք պայմանագիր, և պայմանագիրը արդեն բավականին ստորագրողներ է ունեցել, պայմանագիրը կոչում է հիմնադիր խորհրդարանի և Հայաստանի Հանրապետության քաղաքացու միջև պայմանագիր, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ժողովրդին փոխանցելու և նոր որակի հայկական պետականություն կառուցելու մասին։ Այս պայմանագրով քաղաքացիները, դուք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, արտակարգ լիազորություն եք տալիս հիմնադիր խորհրդարանին որպես իշխանության ալտերնատիվ օրգան, զուգահեռ մարմին, որը իր մարտավարությամբ կանցկացնի անցումային շրջան, կվերացնի այս իշխանությունների ստեղծած ավելացությունները և ժողովրդին կառաջարկի սահմանադրության նոր տարբերակ և հետագայում ամբողջական ժողովրդատիրական ընտրություններով լիարժեք իշխանություններ կձևավորի, որն էլ կկառուցի, որին էլ բաժին կհասնի հենց մեր պայքարի ամենադժվար մասը, նոր որակի Հայաստանի կառուցումը։ Բռնատե թողա հայ ժողովուրդը զարթնում է նինից։ Այո։ Ինձ ճանկարամ, այստեղ մի պատկան գարամ, ոչում ճարային։ Կեց է այն Հայաստանը, որը վաղն է գալու, ազատ, անկախ, Հայաստան, ազատ, անկախ,
Anca!